Երբեմն ընդդիմադրի պատգամավորները քչախոս են պաշտպանական ոլորտում, տարիթով խոսել ենք ազգային ժողովի Անդրանիկ Քոչարյանի հետ, որը տպավորություն է, թե տար աստված, ամեն ինչ այնքան լավ է, որ բան չունեն ասելու։ Իրականում ամբողջ սրտացավությունից, նայեք, այսօր պաշտպանության հանձնաժողովի ժողովի նիստը դուք եկել եք, կարող են, չէ, օրինակ, երեկվա Նիկոլ Փաշինյանը ասուլիսից օրինակ հարցնել, ոնց եք վերաբերվում, որ ձեր տունը ոտի վրա ծախում են։ Բայց մեր բոլոր հարցադրումները վերաբերվել են բացառապես պաշտպանության բնույթին։ Չէ, այս լրագրողները են թողել։ Պարոն Բաբիկյանը իրականում քուն չէ, ուրիշի ճեպի փողերը չեն աշխում։ Բայց գալով դավաճանությանը, պարոն Բաբիկյան, պետք է արմատախիլ արվի զինված ուժերում և ցանկացած ոլորտում, ցանկացած դավաճանական դրսևորում, զինված ուժերից մինչև ազգային ժողով։ Եվ ճշտամու այդ համագործակցողը դավաճան է, մի անգամ ասել է, կրկնում եմ, Արցախը ուրացողը ևս դավաճան է։ Խնդիրը դավաճանության բացահայտումը չի, խնդիրը հակահետախուզությունը չի, խնդիրը մեր անվտանգային համակարգ համրացնելը չի, փակ նիստում էլ եմ օրինակ ասել, խնդիրը համատարած այդ տեղեկատվությունը առանց վերջնական դատավճռի տեղեկատվությամբ հասարակության մեջ թևաթափության զինված ուժերի նկատմամբ անվստահության հարցն է, որտեղ կան բազմաթիվ դեպքեր, երբ եղել են հաղորդագրություններ թշնամու հետ համագործակցության, հետո պարզվել է, որ մեղադրանքը անհիմն է կամ վերավորակավորում է ունեցել։ Մի բան կուզենամ արձանագրել ձեր նաև հաշվետվությունին։ 2021 թվականի օգոստոսին, երբ որ կառավարությունը ներկայացնում էր ծրագիրը, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ սահմանը պետք է հսկեն սահմանապահ զորքերը։ Այդ ժամանակ էլ եմ առիթ ունեցել ասելու, սիրելի ժողովուրդ, ձեզ մոլորեցնում են, ձեզ խաբում են, փորձում են մարդկանց համոզել, որ իրենց երեխեքը էլ առաջնագիտ չեն գնալու, թե նույն 18 տարեկան երեխան զորակոչվում է սահմանապահ զորքեր։ Հասկանալի է ժամանակ էր, որ դա ուղղակի պոպուլիզմ է, որտեղ սահմանապահ զորքերի նյութատեխնիկական, մարդկային, հազար ու մի տեսակ հնարավորությունները թույլ չի տալու, մինչև պարզում է, մինչև 2027 թվականն առնվազն առաջնագիծը սահմանապահ զորքերի վերահսկողությանը հանձնել։ Հիմա պարզում է 2021-ից մինչև 23 թվական մի հատվածը վստահել են սահմանապահ զորքերին և դրանից ավել այդ ծավալը չի մեծացել։ Վերջերս ցանոթացել եմ զինված ուժերի զարգացման և պլանին, և պարազինությունների ձերբերման ծրագրի։ Ցավոք սրտի 2021-ից հետո այդ պլանը հաստատվել է միայն 2023 թվականի հունվար կարծը։ Պետք է արձանագրել, որ բավականին գրագետ և բավականին տարողունակ պլան է, որը մշակվել է, բայց միաժամանակ պետք է արձանագրել, բացակայում է և կարճաժամկետ, և միջտաժամկետ գործողությունների ծրագիրը։ Եվ այդ իսկ պատճառով շատ հաճախ նույն այս կառավարության հաշվետվության մեջ կարևորը անկարևորից առաջ հետ բերել, ուղղաթիռ գնելը, առաջի կետ որպես ձեռբերում համարելը, չգիտեմ, այդ քաղաքապահների զորավարժարանի բացումը որպես կարևոր իրադարձություն ներկայացնելը խոսում է այն մասին, որ ամեն օրյա ռեժիմով միջնաժամկետ և երկարաժամկետ ծրագրերը բացակայում են։ Նույն ձևի, թե դուք հոստացել եք դեռ անցած տարի նոյեմբերին, բայց մինչև հիմա հնարություն չեմ ունեցել ծանոթանալու ռազմավարական զարգացման այդ հայեցակարգի հետ։ Մի օր էլ համեցեք դրա հետ ծանոթացեք, ինչու՞ թիրում։ Ինչպես։ Մի օր էլ համեցեք դրա հետ։ Դե ցավոք 3 ամիսա փորձերս հաջողություն չեն ունենում։ Երամսյա հավաքներ։ Մենք խոսում ենք 2022 թվականի մասին։ Երամսի հավաքներ, ցավոք սրտի նորից Աննա Գրիգորյանի ասացին եմ վերադառնում, մեր բանակի պաշտպանությունը քաղաքական իշխանության հեղինակազրկման տարերից մեկը երամսի հավաքներն են։ Բազմաթիվ են փաստերը, երամսի հավաքները տեղի են ունեցել 22 թվականին քաղաքական նպատակահարմարություններով, ընդդիմադիր, ոչ ընդդիմադիր լինելով, որի նույնիսկ հասել էին այնտեղ, որ ընդդիմադիր պատգամավորի օգնականին երամսյա հավաքով տարել էին, երբ որ արդեն ուրիշ պատգամավորի օգնականներ, մեկ էլ հիշել է, որ 2020 թվականին հատուկ կառավարության որոշում կա, որ պատգամավորների օգնականներին չեն տանում, թե մեր պատգամավորի օգնականը մինչև վերջ մնաց սեպտեմբերյան գործողություններին
շարքում կանգնած էր։ Բայց նույն երամսյա հավաքների մեթոդը այս 25-օրյա հավաքների ամբողջական առողջապահական ստուգում թերի է կատարվում։ Արդյունքում բազմաթիվ խնդիրներ են ունենում։ Ինչպես ես խնդրում եմ ժամը ուշադիր եղեք։ Ինձ հուշում եմ, որ ժամը լրացել է։ Մեկ էլ ամենավերջում պարոն Հապիկյան, որ ասում եք տարբեր պաշտպանության նախարարների հարց են տվել, այո, մեկը ես եմ տվել, Արշակ Կարապետյանին էլ ենք հարցրել, գրավոր Աննա Գրիգորյանին էլ մեկ տարի հարցրել ենք, Շունիկում զորքերը ինչի հիմա վրա եք հետ քաշել, մեկ տարի շարունակ կառավարությունը սեփական ժողովրդից գաղտնի է պահել, որ թուղթ է ստորագրել, Վաղարշակ Հարությունյանը թուղթ է ստորագրել, եւ եկել ցանոթացել է պաշտպանության նախարարությունը, ցավոք սրտի նույնիսկ Հայաստանի անունից Վաղարշակ Հարությունյանի դրած ստորագրությամբ թղթի բոլոր պահանջները չեն կատարվել։ Դրա համար էլ այսօր Սյունիքում այս ճանապարհի վիճակը այսպիսին է։ Շատով։ Ու ողջունելի քանի մի բան ասեմ, բայց ամեն դեպքում ուսումնական հաստատությունների համար ասեցի, նկատում եմ Վարդգես Սարգսյանի պետը մարզերով, օրերս Տավուշի մարզերը, բայց այդ ուսումնական հաստատությունը, որ Գուրգուրանքի առարկա պետք է լինի, պետք է վերականգնի իր կարգավիճակը, բարեկտերին շուտ հանեք ընդդեմից լարեք։ Լուրջ եմ ասում, որովհետև երբ որ ապագա սպան, որ տեսնում է, որ երկու տարի առաջ ձեռք բերված բարեկայի մեքենաների 24%-ը խափանված կանգնած է, մեկ էլ ասում եմ լավ, ոնց, բարեկտերին հանեք լուրջ բարոյական մտնոլորտ կողպի ուսումնական հաստատությունը։ Այդ հարցը դուք, որ բարձրացնում եք բարեկտերին հանել, լարել, այդ նույն բարեկները լարելու կարիք չունեն։ Չէ, այդտեղ են լավորիշի որ Հայաստանը։ Վազգեն Սարգսյան ուսումնական հասկանալի է, լավ որ նկատել եք, որ Վազգեն Սարգսյանի ղեկավար կազմը հիմա ակտիվ ձևավորման եւ փնտրտուքի ճանապարհն է բռնել եւ նախարարն էլ խնդրեց, որպեսզի այդ պրոցեսի մեջ նաեւ բոլորս ինչ որ չափով մասնակցություն ունենանք։ Պարոն նախարարքարսոն, ձեր եզրափակիչ ելույթում այստեղ կանդրադառնանք, շատ լավ է, որ պարոն Մանուկյանը ցանոթացել է հիմնական փաստաթղթերից մեկին, եւ դուք նշեցիք, որ ցանկության դեպքում կարող է ցանոթանալ այլ փաստաթղթերի, որպեսզի հասկացներ չունենան կառավարության հաստատակամության վերաբերյալ եւ զինված ուժերի հաստատակամության վերաբերյալ։ Այո, ես գիտեմ։